Ավանդական ճապազրույցի ժամանակ լրագրողի դիտարկմանը, թե Տիգրանաշենը կարող է փոխանակվել Արցվաշենի հետ, Նիկոլ Փաշինյանը պատասխանել է, որ սահմանազատման ընթացքում այդ հարցը պետք է կարգավորվի։ Որովհետև այն քարտեզները, որով մենք սահմանազատում անում ենք, այդ քարտեզների վրա այդ տարածքները արտահայտված են։ Մենք չենք կարող մկրատը բռնենք, այդ քարտեզը սենց կտրենք, ասենք այս հատվածը արտահայտվում է, որովհետև դա չի բխում առաջին հերթին Հայաստանի շահերից։ Որտեւ եթե մենք քարտեզը մկրատը վերցնենք այդ կտրենք, Ադրբեջանն այդ մկրատը կվերցնի ջերմուկի հատվածը կկտրի, կվերցնի Տավուշի բերքաբերի հատվածը կկտրի եւ տենց ուրիշ հատվածներ։ Սրա մասին է խոսքը, մենք պետք է առերեսվենք, որ հարց կա, հակառակ դեպքում այդ հարցերը անընդհատ դուք եք չէիք տա, այսինքն սահմանազատումից առաջ էլ կա։ Իմիջայլոց 99 թվականի բանակցային թղթերում այդ հարցերը բոլորը արձանագրված են։ Ուրեմն ոչ մի բան նոր չի։ Այսինքն հիմա էլ Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի բանը, փաստաթղթերը ամբողջը հրապարակված է։ Երբ որ դուք կարդաք, կտեսնեք այնտեղ անկլավների թեման կա, արծարծված է, ինչ կոնտեքստում էական չի։ Բայց այնտեղ գրված է անվանե անուններով նշված է եւ Արցվաշենը եւ մյուսները նշված է։ Այսինքն տենց ասել ոչ չկա այդ հարցեր, այդ տենց է որ մեզ ինչպես ասում են ռելսերից դուրս են բերում։ Այդտեղ երբ որ մենք ասում ենք վայ չէ չկա այդ հարցը հայտ են գալիս միջնորդները միջազգային երաշխավորները խաղաղության, ովքեր գալիս են որ խաղաղության երաշխավորեն, հետո երբ որ իրանք գալիս են որ խաղաղությունը երաշխավորեն, մեզնից խաբար են տանում Ադրբեջանին, Ադրբեջանից մեզ, մեկ էլ այնտեղ մի հատ կրակոց է հնչում, մեկ այդ կրակոցը դառնում է 2, 2-ը 4, 4-ը 50,000, 100, այդպես պատերազմ է սկսվում։ Վարչապետը անդրադարձել է 3 տարածված սկանդալային ռեպորտաժին, որում ՀՀԿ գլխավոր քարտուղարը պատրաստ է օգնել Փաշինյանին հեռացնելու ամենայն հայոց կաթողիկոսին։ Որ մարդիկ զանգել են ինչ որտեղ, ասենք եթե Կտրիչ Ներսյանի անունից հանդես գային, այդ մարդը ուրիշ բաներ ասելու, ասենք երբ որ տենց ձայնագրություն էլ կհրապարակվի, այսինքն ինչ որ մարդիկ զանգում իմ անունից ինչ որ բան են ասում, հետո ինչ որ մարդ ինչ որ բան պատասխանում է, հետո Հայաստանում ասում են որ թուրք պաշտոնյան, իսկ կներեք որ Պատրիարքարանի դռները իմացի ժամանակ փակել էին Ստամբուլում։ Ինչի ոչ մեկ չասեց Թուրքիայում թուրք պաշտոնյաների աջակցությամբ առաջնորդանի դռները փակվել էին։ Այդ ժամանակ բոլորը մոռացել են կամ ինչ կապ ունի թուրքը, վրացին, ռուսը, հայը։ Այսինքն այդ բանը, այդ այսպես ասած իբր մի հատ լրացուցիչ էմոցիա է, կամ կարդում ես վերնագիրը։ Հայ բանը, ասենք օրինակ ըմբիշը հաղթեց թուրք ըմբիշին, վերնագիրը 4 տառաչափ ավելի մեծ, բայց որ ճապոնացունը հաղթել դե ափսոս որ հաղթել, այ որ ճապոնացուն պարտվեր ավելի լավ կլներ։ Այսինքն դա կներեք հենց այդ եմ ասում, դա բանի, դա ինքնիշխանությունից զրկող խոսույթ է։ Դա հենց արտաքին գործոնների կողմից Հայաստանում վաղուց ներդրված հայրենասիրության չափանիշը, որ եթե հաղթումը, ասենք ենթադրենք թուրք ըմբիշին հաղթեց կամ ադրբեջանցի, դա ինչ որ առանձնահատուկ իրադարձ, կապ չունի ինչ մակարդակի մրցաշար։ Բայց որ ասենք ուրիշին հաղթեց, հա դե հաղթեց։ Դուք նշեցիք թուրք պաշտոնյան, դուք նշեցիք։ Հավել, ես հավելման մասին եմ խոսում։ Ասում եմ այդ պրանկերները թող մի հատ է զանգեն Կտրիչ Ներսյանի անունից խոսան, այդ բոլոր պաշտոնյաների հետ, տեսնենք իրանք ինչ կասեն այդ պաշտոնյաները, հետո կմտածենք դրա մասին, ինչ մեկնաբանելու բան։ Պատասխանելով ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի բերման ենթարկման ձևի վերաբերյալ հարցին Փաշինյանը հայտարարել է, որ չի տեսել այդ տեսարանը։ Ես ձեր նշած տեսարանները չեմ տեսել, ընդհանրապես գաղափար չունեմ, թե ինչի մասին եք խոսում, դրանք ինձ հետաքրքիր չեն։ Իսկ ինչ վերաբերվում է ասֆալտին փռելու եւ ոչ միայն փռելու հրահանգներին, այդ հրահանգները տրվել են շատ վաղուց
եւ հարցա թե ինչու այդ հրահանգները միջև հիմա չեն կատարվել։ Հրապարակի տեղեկություններով հուլիսի 8-ին քննիչները այն աշխատակիցների ուղղությամբ գնացել են Ծառուկյանի տուն կոկորդիլոսների հետևից։ Նրանց էլ կենթանաբանական այգի տեղափոխելու նպատակով գիշատիչներից մեկը փորձել է հոշոտել, իբրև իրեն մոտեցած այն աշխատակիցներից մեկին կոկորդիլոսը հասցրել է կծել նրան, վերջինիս շտապօգնության մեքենայով տեղափոխել են հիվանդանոց։ Armenpress-ի հետ զրույցում ՆԳՆ-ից վստահեցրել են, որ այդ գործընթացում ՆԳՆ փրկարար ծառայության որևէ աշխատակից չի տուժել։ Երևանի քաղաքապետարանից հայտնել են, որ կոկորդիլոսների տեղափոխման ժամանակ դրանցից մեկը շարժվել եւ կպել է կենթանաբանական այգու աշխատակցի հոնքին։ Աշխատակցին տեղափոխել են հիվանդանոց, թեթև քերծվածք է ունեցել, ստացել է առաջին բուժօգնություն եւ դուրս գրվել հիվանդանոցից։ Արադ ցեմենտի գործարանը վաղմանից ամբողջական կսկսի աշխատել, հայտնել է էկոնոմիկայի նախարարի տեղակալ Էդգար Զաքարյանը։ Արադ ցեմենտի աշխատակիցները առավոտյան հավաքվել էին գործարանի մոտ բողոքի ակցիա արել։ Արդեն 4-րդ օրը հարկադիր պարապորտում գտնվող Արադ ցեմենտի աշխատակիցները հայտարարել են, որ ուզում են հասկանալ ինչ է գործարանի շուրջ կատարվում ու ինչ է լինելու իրենց հետագա ճակատագիրը։ Կա որ ոչ մի գնաց չի կրել, նոր այդ ենք քննարկում, մենք ոնց հասկացա ժամանակին հասել ենք եւ որևէ խնդիր չկա։ Կարծում եմ վաղը ընթացքը կգնա, որևէ խնդրեմ չի լինի։ Պարոն այլի, եթե բնակիչները ակցիա չանեին, էլի էս որոշումը լիներ։ Ես որոշումը երբ նախագահ ստեղ գլխավոր տնօրենը չեկավ։ Թող ասեն, ես քանի օր է իրենց հետ կապի մեջ եմ ու Զաքարյանը 3 ամեն ես միշտ խոսացել եմ, միշտ փորձել ենք այդ հարցը լուծենք, արագի մեջ շտկել ենք, լուծել ենք, գնացել աղջիկ։ նկատի ունեմ գործարանը որ շարունակում է աշխատանքները, այդ որոշումը կայացվել Այդ որոշումը երեկվանից այդ որոշման համար գործողություն են կարել, այսօր կայացել ենք Իսկ այն, որ այս ընթացքում աշխատակիցները այսօր բողոքի ակցիայի ժամանակ նշեցին, որ եթե անախորտ անգամներին հարկադիր պարապմունքի են գնում եւ Նայեք, այդ տեխնիկական հարցեր են իրավական, որը տնօրինության շրջանակներում է, եթե կգա կհասնի մեզ, մենք էլի տնօրինության հետ բավականին լավ կաշխատենք, կարծում եմ այդ հարցերն է Պետության եւ իրավական միջամտություն է եղել, մենք հասկանալ այդ փոխհատուցումը աշխատակիցները հարկադիր պարապմունքի չեն ուղարկվել։ Հարգելի գործընկերներ ջան, այդ արդեն տնտեսվարողի շրջանակում է, ես այդ հարցին չպատասխանեմ։ Պարոն Զաքարյան, իսկ այն ընկերությունները, որոնք այս ընթացքում, որոնց դռները այս ընթացքում նորից պարապմունքվել են, չեն աշխատում, ունեք տեղեկություն, հնարավոր է այս ճանապարհը։ Շատ ընկերություն Գագիկ Ծառուկյանի ընտանիքին պատկանող, ունեք տեղեկություններ այդ ընկերություններից։ Ուժեղ Հայաստան կուսակցության առաջնորդ Սամվել Կարապետյանը հայտարարել է, որ դաշինքի падգամավորի 105 տեխնացուների ինքնաբացարկը քաղաքական մարտավարության եւ գաղտնի պլանի մի մասն է։ Դա գաղտնի պլանի մաս է։ Անվստահելի թիմակիցներ։ Բոլորը մեր թիմակիցներն են եւ մնում են մեր թիմակիցները։ Բոլորը դիմացել են այդ բռնաճնշումներին, իրենք չեն կարող լինել անվստահելի։ Բայց դա մեր քաղաքական մարտավարություն։ Գուցե քրեական վարորդության մեջ նշել եք, որ այս անձանց ինքնաբացարկը պայմանավորված էր, որպեսզի նրանք պաշտպանեք նրանց հնարավոր իշխանական ճնշումների մասին է խոսքը կհստակեցնեք։ Ամենօրյա բռնաճնշումների։ Այս անձիկ այդքան էլ հանրային ճանաչելիություն չունեն, ինչ ճնշումների մասին է խոսքը, այսինքն ինչպես քրեական հետապնդումներ եւ այլն։ 700 մարդ ձերբակալել են, դրանցից երևի հանրային ճանաչելիություն ունենային մի 5 մարդ։ Պարոն Կարապետյան, գուցե որպես նրանց չձերբակալ էին դրա համար զանգված էին դուրս եկան ցուցակներից, այսինքն ոչ թե ձերբակալ են, տարբեր տեսակի բռնաճնշումներ են։ Բայց ակնհայտ է, որ նակին պաշտոնի համար արդեն տեխնատուներ ունեք, Արմ Բարթևանյանի մասին է խոսում, Էդգար Ղազարյանի, կա արդեն տեխնատու։ Մենք դեռ այդ հարցը չենք քննարկել։ Պարոն Կարապետյան, ներողություն, Նարեկ Կարապետյանի քրեական վարույթը, որ երեք արդեն հայտնի դարձավ, ինչին է վերաբերում։ Գիտենք, որ երկու հատ կա, մեկը այլ երկրի անձնագիր ունենալը թաքցնելը, կարծեմ մի հատ էլ կա բանակից խուսափելու, սա ինչ վարույթ է։ Հերթական ապօրինի վարույթ։ Ինչին է վերաբերում։ Ենթադրյալ ինչի քաղաքացիական։ Այդքան վարույթ են հարուցում, մենք գիտենք ինչի են հարուցում։ Բացառում եք, որ Նարեկ Կարապետյանի ձերբակալ են, որոշեն մեղադրանք առաջադրել։ Վարույթ են հարուցել, երևի եթե ուզեն մեղադրանք առաջադրել։ Արցախի ազգային ժողովի նախկին նախագահ Դավիթ Իշխանյանը պատգամ է հղել Բաքվի բանտից, հայտնելով, որ ճակերտավոր խաղաղության դատավարությունը շարունակվում է։ Սա քաղաքական պատվերով եւ քաղաքական դատավարություն է,
այս դատավարությունը որևէ կապ չունի քրեական հանցագործությունների հետ, սա էթնիկ պատկանելիության եւ ազգային ատելության հողի վրա դատավարություն է եւ այդպիսի մթնոլորտում է ընթանում եւ որ Արարչյանի դատավարությունը դատարանը ուրեմն Ադրբեջանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի կոպիտ խախտումներ է թույլ տվել, մարդու եւ միջազգային իրավունքի կոպտագույն խախտումներ է թույլ տվել։ Խոսքը բնականաբար ընդհատվում էր դատախազների եւ նաեւ դատավորի անհիմն միջամտություններով, բայց ինչևից է ամեն ինչ ավարտին հասցրինք եւ հոդված առ հոդված անդրադարձա, թե ինչպիսի, այսպես ասած, զրպարտություններով եւ ձևակերպումներով առանց ապացույցների, առանց կոնկրետ փաստերի կայացվել է դատավճիռ։ Ընտրվել են Ադրբեջանի Հանրապետության քրեական օրենսգրքի հոդվածներ եւ կոպիտ ձևով ոչ միայն ինձ, այլ բոլորիս կպցրել, այսպես գործը կարել։ Ես նույնիսկ խոսեցի, որ սա կարված գործ չէ, այլ կարկատան է։ Օրինակ 93 թվականի ծնված անձին վերագրում են 91, 92, 93, 94 թվականի ռազմական գործողությունների համար կասկածանք եւ իբր թե դատարանում էլ այդ ամենը ապացուցվել է եւ վճռի մեջ էլ արտացոլում եւ կայացում վճիռ 15 տարվա ազատազրկում։ Այսպես է ընթանում, ինչպես ասել եմ Արարչյանում, նաեւ այստեղ հստակեցրել եմ եւ հստակ հայտարարել, որ սա հայ ժողովրդի եւ հայոց պետականության դեմ բացված դատ է հստակ ռազմավարությամբ եւ հեռահար նպատակներով։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հայտարարել է, որ Բաքուն ավարտել է խաղաղության համաձայնագրի իր մասով աշխատանքները, իսկ այժմ գործընթացի շարունակությունը կապում է Հայաստանի կողմից իր առաջ քաշած պայմանների կատարման հետ։ Նա նաեւ անդրադարձել է սահմանազատման ընթացքին եւ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի նախագծին, նշելով, որ բանակցությունները շարունակվում են։ Խաղաղության համաձայնագրի տեքստն արդեն նախաստորագրվել է եւ բաց է հանրության համար։ Ադրբեջանի դիրքորոշումն այս հարցում սկզբունքային է։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացը շարունակվում է։ Արդեն սահմանազատվել է պետական սահմանի մոտ 13 կիլոմետր հատված եւ հետագայում կլուծվեն նաեւ էքսկլավային գյուղերի հարցերը։ Ինչ վերաբերում է Հայաստանով անցնող Զանգեզուրի միջանցքի ճանապարհային եւ երկաթուղային նախագծին, ապա այդ ուղղությամբ աշխատանքները շարունակվում են։ ԱՄՆ-ն աջակցում է գործընթացին, իսկ մեզ տեղեկացնում են, որ փաստաթղթերի պատրաստման փուլն այժմ ընթացքի մեջ է։ Երևանի Կիևյան կամրջի վերգետնյա հիմնանորոգումն ավարտվելու է նախատեսվածից շուտ։ Քաղաքապետանի տեղեկացմամբ կամուրջը երթևեկության համար կբացվի օգոստոսի 15-ին, նախապես հայտարարված օգոստոսի 29-ի փոխարեն քաղաքապետարանից հայտնում են, որ շարունակվում են կամրջի երթևեկելի եւ հետիոտնային հատվածների վերականգնման նախագծով նախատեսված է նաեւ թարմացնել բազրիքները, վերականգնել թռիչքային կառուցվածքներն ու հենարանները, իսկ արտաքին լուսավորության հաղորդալարերը անցկացնել ստորգետնյա ճանապարհով։ Վերգետնյա հիմնանորոգումը կավարտվի օգոստոսի 15-ին, իսկ կամրջի ամբողջական հիմնանորոգման աշխատանքները նախատեսվում է ավարտել մինչև տարեվերջ։ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի ավարտին Դաշինքի անդամ երկրները վերահաստատել են Ուկրաինային երկարաժամկետ աջակցության իրենց հանձնառությունը 26 թվականին հատկացնելով 70 միլիարդ եվրո ռազմական օգնություն։ Միևնույն ժամանակ գագաթնաժողովից հետո ուշադրության կենտրոնում է հայտնվել նաև Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հանձնած անսովոր հրաժեշտի նվերը։ Պոլիտիկոյի տեղեկություններով Էրդողանը ՆԱՏՕ-ի գագաթնաժողովից հետո Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենին, Եվրոպական խորհրդի նախագահ Անտոնիո Կոշտային եւ Եվրամիության անդամ երկրների առաջնորդներին նվիրել է փորագրությամբ ատրճանակներ եւ մարտական փամփուշտներ։ Հրատարակության աղբյուրների փոխանցմամբ ԵՄ ղեկավարության անվտանգության ծառայությունը ստուգման նպատակով արգրավել է այդ նվերները։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ռազմաօդային եւ ռազմածովային ուժերի 8 զինծառայողներ զոհվել են Իրանի հարավում ԱՄՆ զինված ուժերի հարձակման հետևանքով։ Այս մասին հայտնել է Թասնիմ գործակալությունը, բացի այդ ԱՄՆ-ն հարվածել է մի քանի թիրախների Իրանի հարավում գտնվող Բուշեհր նահանգում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի այն հայտարարությունները, որ Իրանի հետ հրադադարի ռեժիմն այլևս չի գործում, փաստացի վկայում են երկրների միջև փոխհմբռնման հուշագրի չպահպանման մասին։ Իրանի Իսլամական Հանրապետության արտգործնախարարությունը նախագահի եւ այլ ամերիկացի պաշտոնյաների Իրանի ժողովրդի հասցեին արված հայտարարությունները դիտարկում է որպես փոխհմբռնման հուշագրի չպահպանման ուղղակի ըմբռնում։ Նշվում է, որ այս քայլը հերթական անգամ ցույց է տալիս ամերիկյան իշխող վերնախավի դավաճանությունը, ստորությունը եւ միլիտարիզմը։ Մեծ Բրիտանիայում մեկնարկել է իշխող լեյբորիստական կուսակցության նոր առաջնորդի ընտրության գործընթացը, որը կփոխարինի պաշտոնից հրաժարական տված վարչապետ Քիր Սթարմերին։ Թեկնածուները կարող են առաջադրվել մինչև հուլիսի 16-ը։ Առայժմ առաջադրվելու մտադրության մասին հայտարարել է միայն Մեծ Մանչեսթերի նախկին քաղաքապետ պատգամավոր Էնդի Բերնհեմը։ Եթե այլ թեկնածու չառաջադրվի, նա հուլիսի 17-ին կընտրվի կուսակցության ղեկավար, իսկ հուլիսի 29-ին թագավոր Չարլզ III-ի հետ հանդիպումից հետո կստանձնի վարչապետի պաշտոնը։